Բարև ձեզ երելի բարեկամներ, դուք դեկտում եք ամեկ լուսիտվոս կրիպտոմ հաղորդաշարը և այսօր իմ զրուցակիցն է Ղարաբաղ կոմիտեի անդամ Աշոտ Մանուչյանը, շնորհակալություն պարոն Մանուչյան։ Ես էլ շնորհակալ եմ։ Սկսենք զենքի վաճառքից, դա ամենապոպուլյար հարցն է այսօր։ Տեսեք, այսօր ընդդիմության և իշխանության ներկայացուցիչները մամուլյակումներից մեկում վիճում էին։ Իշխանության ներկայացուցիչը ասում էր, որ դա զուտ առևտրային գործարք է։ Իսկ ընդդիմության ներկայացուցիչը ասում էր, որ դա քաղաքական գործարք է։ Դուք որին եք հակված։ Ոչ մեկին, ոչ էլ մյուսին։ Ընդհանրապես քաղաքական դաշտը դուրս է այսօր ըստ էության այդ գործընթացներից։ Եվ այդ զենքի մասին խոսելուց վերջերս ես երկրորդ կողմի վրա ավելի մեծ ուշադրություն եմ առաջարկում դարձնել, ուրեմն առաջի կողմը, զենքի վաճառքը ըստ էության դա վատ բան է անկասկած Հայաստանի համար, սակայն Հայաստանը եթե կա, ապա ուրեմն Ռուսաստանի հետ պետք է կարողանա գործառույթ մշակի, կապված Ադրբեջանում ինչ անել, որովհետև Ադրբեջանը հանգուցային խնդիր է, ինչպես Հայաստանի, այնպես էլ Ռուսաստանի համար, երկուսի համար կյանքի մահի խնդիրների շրջանակին է պատկանում։ Պետք չի մտածել Ռուսաստանը սարսափելի մեծ է, մի փոքր Ադրբեջանը ինչ է, կենսական նշանակություն ունի։ Եվ հետևաբար, եթե մենք ոչինչ չունենք առաջարկելու Ռուսաստանին, թե նա ինչ անի, ապա հսկայական Ռուսաստանը այդտեղ իր քաղաքականությունը ինչ որ ձևերով պետք է վարի, այդում նաև այնպիսի ձևերով, որոնք մեզ մեղմ ասած կասկածելի են թվում։ Ուրեմն մենք պետք է առաջարկ ունենանք, սա մի կողմն է զենքի, բայց կա այդ զենքի շատ ավելի ծանր կողմը, որտեղ այդ մի կողմը, որ ուղակի Ադրբեջանը մի միլիարդի զենք ստացավ, դե մի քիչ կաղմկենք, մի միլիարդի էլ մեզ կտան, մեզ կտան շատ ավելի արդյունավետ և չնչին գներով կամ անվճար, և արդյունքում բալանսը այդ իմաստով վերականգնի, դա մեծ պրոբլեմ չեմ համարում։ Սպառազինությունների մրցավազք, հա՞։ Այստեղ երկրորդ պահը կա, այդ դուք ասեցիք մրցավազք, իհարկե կա տարածաշրջանի խնդիրը, մենք երկու անգամ վերջի 20 տարվա ընթացքում մոտ ենք եղել այդ խնդիրը լուծելու, մեկ անգամ շատ մոտ 93-ին, երբ մեզ չթույլ տվեցին ավարտին հասցնել, նրանք ով խաղից դուրս էին մնում, թե գերտերություն է, Միացյալ Նահանգները, ոնց կարող էր թույլ տալ, որ մենք Ադրբեջանի հետ և Ռուսաստանի օգնությամբ լուծեինք այդ հարցերը։ Հետևաբար ուրեմն պրոբլեմ առաջացրեց և չլուծեցինք։ 2004-ին երկրորդ անգամ եղավ շանս։ Այդ ժամանակ ուրեմն Վրաստանում հավաքվում էին Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի մտավորականության, քաղաքական շրջանակների անալիտիկ ընկերակցության ներկայացուցիչները և փորձում էին ելք գտնել տարածաշրջանային բարդ խնդիրներից։ Եվ նրանք այդ ելքը շոշափել էին, մի մեծ զեկուցում կա, թե ինչ պետք է անել ինտեգրացիոն պրոցեսների շրջանակում, ինչպես է հարցը լուծվում։ Ինտեգրացիոն, որի ժամանակ էլեմենտները համարվում էին նաև ժողովուրդները և երկրները, ոչ միայն պետությունները։ Տեսեք, երկիրը ուրիշ բան է, օրինակ Վրաստանում կա երկիր Սվանեթիա, կա երկիր Աջարիա և այլ և այլը, իսկ մի պետություն կա Վրաստան, հիմա այդ միավորը շատ դեպքերում խեղտում է իր մեջի եղած երկրներին, եթե նա հակառակը նրանց զարգացնում է, ուրեմն դա օրհնություն է, այլ ոչ թե ուրեմն այսպես նզովք այդ ժողովուրդների համար, ուրեմն այդպիսի մի լուծում կար, և մենք կարծես թե կարող էինք այդ շարունակական տանել, բայց քանի որ մենք արդեն չկայինք, մենք արդեն զբաղված էինք փոխսարքելով, իրար քաշքշելով, հանուն փողի և այլ և այլը, մենք այդ ուղությամբ չգնացինք։ Արդյունքում տարածաշրջանը էլի տնորինում են նրանք, ում համար կարևորը նավթն է, աշխարհակաղակական ընտրություններն են, իսկ մենք նրանց համար զինվորիկ ենք այդ դաշտում։ Մենք ասելով դուք մենակ Հայաստանը նկատի ունենք, ադրբեջանցիները և Վրաստանը նույն բանով չեն զբաղված։ Բացարձակապես նույն բանով, ոչ մի տարբերություն։ Մենք ասելով, ես նկատում եմ մոլորակի բոլոր ժողովուրդները, որոնք մեծ փողի ձեռքում դարձել են ստրուկ, այսօր մոլորակի վրա ստրկատիրական հասարակություն է, և երբ որ մենք ձեզ հետ մեկ-մեկ խոսում ենք այսպես վերամբարձ բաների, ժողովրդավարություն, այս են, մարդը և որ լրիվ իր բանականությունը կորցնում է, հենց փողը տեսնում է, ինչ ժողովրդավարություն, ինչ միտք, ինչ գործողություն։ Իդեպ ես խոսում եմ գործընկերների հետ, ադրբեջանցի, նրանք ասում են և հարցնում են կարողա Մեհրի բանը փոխարինի Իլհամին, նրանք ասում են դա ոչ Իլհամն է որոշում, ոչ Մեհրի բանը։ Մի անգամ այն չի։ Համաձայն եք, հա՞։ Անկասկած։ Հիմա տեսեք, այնուամենայնիվ մի միլիոնի տվեցին, մի միլիարդի տվեցին իրենց, հետո մի միլիարդի կտան մեզ, որ ինչ անենք, այսպես ասած։ Ուրեմն այդ զենքերի մրցավազքը, որ այսպես տարածաշրջանում տեղի ունենում, դա նախի վրա չվերագրենք միայն մեկ երկրի, ուրեմն այդ երկիրը, որը զենքը տալիս է, նա իր հետ կապում է, ուրեմն սա մեխանիզմներից մեկն է,
Եվ այդ իմաստով Ռուսաստանին կարելի է հասկանալ։ Նա հսկապետությունն է, նրա մտածումները ուրիշ են, եւ նա ուրիշ բախումների մեջ է աշխարում։ Բայց ես կուզեի զենքի երկրորդ կողմը, ես ձեզ խոստացա երկրորդ կողմին անդրադառնալ։ Երկրորդ կողմը շատ ավելի սարսափելի է։ Զենքը որպես ինֆորմացիոն պատերազմի զենք։ Այսինքն այն փաստը, որ Ռուսաստանը զենք է տվել Ադրբեջանին, հիմա Հայաստանում օգտագործվում է նրա համար, որ մահացու հարված հասնի Ռուսաստանի դիրքերին Հայաստանում։ Այսինքն Ռուսաստանին սպառնում են նաև Հայաստանը խլելի ձեռքից։ Ռուսաստանի այդ շարքը հսկայական է, ասենք թե կրիմինալ էլեմենտների հետ անդադար ուրեմն գործարքները, չնայած արևմուտքն էլ է նույնը անում, բայց արևմուտքը կարողանում է այսպես մեղմ ժպիտով, վարժ անգլերենով եւ այլ եւ այլ փաթեթավորել Չերևա։ Ռուսաստանը դմբոյի պես այսպես առաջի հարթում կանաց է եւ պրոբլեմ է ստեղծում։ Եվ այսպես այդ զենքը օգտագործում է հարվածի համար, սա մի կողմն է։ Եվ մեզ էլ հարվածում է հետեւյալ իմաստով, այ մենք սկսում ենք նեղանալ Ռուսաստանից, արդյունքում կարող ենք կորցնել մեր ուրեմն ֆիզիկական անվտանգության կարևորագույն այսպես հանգամանք չանվանեմ, դա հիմնասյուն, այսպես ասեմ, հա, հիմնասյուններից մեկը։ Իհարկե, մեր ուրեմն անվտանգությունը պետք է կարողանանք կառուցել ուրիշ բանի վրա։ Առաջինը մեր գոյություն ունենալը, երկրորդը մեր սեփական ինքնության շրջանակում գործելը, եւ այլը, սրանք են հիմնական գրավականները, որ ցանկացած երկիր եւ ժողովուրդ պետք է այսօրվա մոլորակի վիճակում փորձի ապահովել անվտանգությունը։ Բայց մինչեւ մենք այդ ամենը կառուցենք, իսկ դա մեր այսօրվա համար մեկ խնդիրն է, այդ ընթացքում պետք է կարողանանք այսօրվա մեր վիճակում առևտրական, ստոր, քաշքշող, բսկտված, երկիրը լքող այդ վիճակում կարողանանք երկիրը պահպանենք։ Այս իմաստով Ռուսաստանը շատ կարևոր է։ Դուք ասացիք, որ մեր կուսակցությունները այս օրակարգից կարծես թե դուրս են, հա, եւ իշխանության եւ ընդդիմության, ինչու են դուրս մնացել։ Դե գիտեք, հնարավոր չի անդադար տարվելով այդ փողով, նո մոտարապես հետեւյալը ասեմ, կարծես թե մեկ անգամ մենք դրա մասին զրուցել ենք, կամ միգուցե ձեզ հետ չէր, բայց ես հիշում եմ կարծես ձեզ հետ, որ այսպիսի փորձ է կատարվել։ Արնետի թաթիկի տակ դնում են մի, ուրեմն, այսպես կոճակ, որը միացված է մի էլեկտրոդի հետ, որ իր հաճույքների կենտրոնին իմպուլս է տալիս, եւ արնետը անդադար դա սխմում է, մինչեւ սատկում է, այսինքն նա ուրիշ ոչի բանով չի զբաղվում, նա միայն անդադար սխմում է, որ հաճույք ստանա։ Հիմա մեզ մոտ նույն վիճակն է, այդ հաճույքների կենտրոնը կապված է երկու հանգամանքի հետ, մեկը փողն է, որպես այդ իմպուլս տվող մի հանգամանք, եւ երկրորդը այդ փողով ստացվող հաճույքները։ Տեսնում եք, կազինո են կառուցում, բորդել են կառուցում, մի խոսքով այսպիսի բաներ։ Իսկ այդ անհեթեթ բաները կյանքի, գիտական հիմնարկները, ուսումնական արդյունաբերությունը, բանը արագ փակում ենք, որ չխանգարի մեզ այդ կյանքը վայելել։ Եվ այսպես մենք զբաղված ենք ինքնաոչնչացմամբ, քաղաքական դաշտը դրա առաջատարն է այս հարցի, որտեղ նա ամենամոտն է կոճակին, պատկերացրեք ինչ հանգամանք։ Եվ այսպիսի խնդրեմ ունենք։ Ով է Սերգեյ Կուրգինյանը։ Գիտեք, այդպիսի մարդ եկավ, գնաց, խոսեց եւ այլն եւ այլն։ Նա հենց այն ներկայացնում, ինչ որ Ռուսաստանն է ուզում, թե նա ինչ որ մի մասն է ներկայացնում։ Դե ճիշտ ասած, ամբողջը այդպես ներկայացնող Ռուսաստանի էությունը ներկայացնող դժվար է գտնել։ Սերգեյ Կուրգինյանը Գորբաչովի ժամանակ անալիտիկ ստորաբաժանման ղեկավարն էր, Կենտկոմի գլխավոր քարտուղարին ապահովող, բայց այսօրվա իր հայացքներով, մոտեցումներով եւ այլն, նա փորձում է երկու բան միացնել իրար. Ռուսաստանի ընթացիկ պետական շահերը, կա ընթացիկ Ռուսաստան, եւ կա այն, ինչ որ անվանում ենք հավերժ Ռուսաստան, ես չգիտեմ ինչքանով համաձայն կնեք այդ տերմինի հետ, կարծում եմ այո, որովհետեւ ռուսական մշակույթը, այդ ժողովրդի հոգեկերտվածքը եւ այլը, դա այն է, ինչը խիստ կարեւոր է, եւ Ռուսաստանը ունիկալ է աշխարհում մի իմաստով։ Նա առավել քիչ է հրաժարվել դրանից, հանու այն ունիվերսալի, որը մի քիչ առաջ մենք արնետի մասին խոսելուց խոսում ենք։ Ուրեմն բոլոր ժողովուրդները այդ արնետային վիճակին տրվել են շատ, մոլորակի այսօրվա հատկապես քաղաքակիրթ հատվածը, Ռուսաստանի ժողովուրդը համարյա, նո, ճշտող մեծամասնությամբ հակառակը մերժում է դա։ Միգուցե այդ մերժումը տարօրինակ ձևերով, ասենք զբաղվելով հարբեցողությամբ կամ ինչ որ դեստրուկտիվ բաներով եւ այլն, բայց դա շատ կարեւոր է, որ նա մերժում է։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի մտավորական անցյալ մի զգալի հատված սեփական ինքնության վրա խարսված համակարգ է փորձում ձևավորել։ Այդ Կուրգինյանը փորձում է այդ ամենի վրա, ասենք թե ինչ որ բան կառուցել, ինչ որ քաղաքականություն եւ այլ եւ այլը։ Սրանով նա հովանավորություն է արժանացել, ուրեմն Կրեմլից էլ, որտեղ Կրեմլն էլ փորձում է ցույց տալ, որ ինքը զուտ փողի աշխարհի երևույթ չէ։
ուրեմն Կրեմլը նույնպես փողի աշխարհի երևույթ է։ Բայց նա փորձում է ուրեմն ներկայանալ, որ այդպես չէ, ինչու, որովհետև կա խուլ գրմռոցը ռուս ժողովրդի, որը բացարձակապես չի ընդունում այս աշխարհը։ Եվ նրա համար միևնույն է, առաջի հրթիռը Կրեմլին է հարվածելու, թե Վաշինգտոնին։ Նրա համար երկուսն էլ աղբյուր են այդ ստոր առևտրային մարդ ոչնչացնող համակարգի։ Եվ դրա համար ասենք թե Կրեմլը շատ արագ վերակառուցվում է այս վերջի տարիներին, փորձելով ցույց տալ, որ նա յուրային է ռուս ժողովրդի համար, որ նա դեմ է։ Գիտեք ինչ, քանի որ ռուսներ էլ կան այնտեղ, կամ բավականին ռուսներ կան, կամ ռուսների մեջ ռուսականություն ինչ որ չափով պահպանվել է, չնայած փողով ռուս արդեն ռուս չի, ինչպես փողով հայը հայ չի, բայց այսպիսի մի վիճակ է, որ նրանք փորձում են դրսևորել եւ իրենց ինչ որ ներսում կա, բայց այդ ներսինը խանգարում է փող աշխատելուն, դրա համար փորձում են դուրս մղել, բայց մյուս կողմից կա էլի վերջը ինչ որ միգուցե ուրբաթ օրերը երեկոները նրանք հիշում են, օրինակ Եսենիներ Արտասանում, հա, Չայկովսկին ասում ասում թե։ Չէ, Եսենին Պուտինը որ այսպես արցունքները աչքին, ես կարծում եմ այդքան էլ ձևաթափություն չկար, որտեղ արցունքները մի քիչ դժվար է գապայում այսպես բանանելը, արտաբերելը, նա եսլի կլիկնիկ ռաց սվիտայ եւ այլն, հա, դինտե ռուժ ժիվի в раю, я скажу не радрая եւ այլն։ Չկտախ բանաստեղծությունը Եսենինի եւ պաշտկանում է հենց այն շրջանակին ռուս մշակույթի, որը այն Ռուսաստանը դարձնում է շատ հետարքիր եւ կարեւոր երկիր։ Եվ այդ Կուրգենյանը եկավ այստեղ եւ ասաց, չլնեմ չիմանամ հանկարծ, որ դուք աշնանը ուրեմն ստորագրեք Եվրոպայի հետ այդ պայմանագիրը, մենք շատ փիս կնեղանանք ձեզնից։ Ասաց թե չասաց, հա։ Անկասկած ասաց, բայց այստեղ մի խնդիր կա։ Ուրեմն ես մի հարցում Կուրգենյանի հետ նույն ձևով եմ հասկանում եւ կուզենա այդ մի տարբեր։ Ուրեմն կա Եվրոմիություն եւ կա Եվրոպա։ Եվրոմիությունը համաշխարհային փողի կառավարման գործիք է եւ լծակ։ Մեծ մասամբ, ճնշող մեծ մասամբ։ Իհարկե Եվրոպան փորձում է ազդել այդ գործիքի վրա։ Այն որ մենք անվանում ենք Եվրոպա, եվրոպական մշակույթ Եվրոմիության հետ կապ չունի։ Հակառակը, դա եվրոպական մշակույթը ոչնչացնելու գործիք է, ինչու ոչնչացնելու, որտեղ եվրոպայի ժողովուրդները նույնպես մարդկության այն հատվածն են, որոնք հսկայական նվաճումներ ունեն, եվրոպական մշակույթը իրոք հզորագույն մշակույթ է, բայց այդ մշակույթը պետք է ոչնչացվի, խեղդվի, թաքցվի եւ այլ եւ այլ, որովհետեւ այդ մշակույթը խանգարում է փող սարքելուն եւ հանուն փողի իշխանություն պահպանելուն։ Այդ պատճառով հիմա այդ մի քանի տասնամյակ է այդ ոչնչացման գործառույթները ընդնանում են Եվրոպա եւ աշխարհի ըստ էության բոլոր ծայրերում, բոլոր տեղերը այդ այն ինչ որ խանգարում է, փորձում են վերացնել։ Եվ այդ սպառնալիքը իրական է, թե չէ։ Վերացնելու։ Չէ, չէ, մեր Եվրոպայ, եթե մենք գնանք, ուրեմն ես համարում եմ, որ Եվրոմիություն, եթե մենք գնացինք Եվրոմիության այս վիճակում, դա մեր ինքնության համար մեծագույն սպառնալիք է, արդեն մենք այդ սպառնալիքի պայմաններում ենք ապրում։ Այսինքն մենք ինչ որ տեսնում ենք մեր մեջ, պատկերացրեք, մենք այն դմբոներն էինք, որ ձեզ հետ միասին պատերազմ էինք գնում, երկիր էինք կառուցում, իրար շատ օգնում էինք։ Մի խոսքով 90-ականներին սկզբին, համենայնպես 80-ականների վերջին, մենք ամեն ինչ տնից բերում էինք դեպի երկիր եւ փորձում էինք կառուցել մեր ինչ որ ընդհանրականը։ Եվ դա համարում էինք մեր կոլեկտիվ ստեղծագործությունը եւ համարում էինք հսկայական նվաճում։ Մեկ էլ մենք շուռ եկանք եւ սկսեցինք այդ ամենը ոչնչացնել, համարով դա հետետություն եւ ինչ կա չկա մեր Հայաստանի տարածքում տանել տուն, այնտեղ վերացել Եվրոպան է մեղավոր։ Անկասկած, Եվրոպան չէ։ Եվրոպան չէ։ Եվրոմիություն դուք անվանեցիք, ավելի լայն ասեմ, արևմտյան քաղաքկրթություն, ինչ որ անվանում ենք, որտեղ քաղաքկրթություն բառ օգտագործելը ես վիրավորական եմ համարում, որովհետեւ այդտեղ հակաքաղաքկրթությունը, եսի նկատին եմ, այն ինչ որ ուղված է փող ստեղծելուն, այն մարդու մեջ վերացնում է մարդկայինը եւ մարդկությունը պետք է դա ինչ որ մի բա հաղթահարի։ Միանգամից ասեմ եւս մեկ բան, մի քանի 100 տարի դա եղել է շատ ուժեղ խթան, այսինքն մարդու պրիմիտիվ ավելի վիճակում, երբ որ նա մեջ կուտակման, կենթանու մոտ լինելու այդ որակները ավելի մեծ էին, ուժեղ էին եւ այլը, նա մեծ խթան է հանդիսացել, մարդկությունը զարգացրել է ստեղծագործական ուժեր, կամային հնարավորություններ եւ այլը եւ այլը, հիմա դա մեծ արգելակի է վերածվել։
Պատկերացրեք, ես բազի վարորդ եմ եւ հանգամանքների բերումով դարձել եմ միլիոնատեր, միլիարդատեր եւ այլն, ոսկե զուգարաններով եւ այլն։ Հիմա ես դուք ինձ եթե հարցնեք այդ բազի վարորդին, թե ինչ է Եվրոպան, եվրոպական արժեքները, դա ձեզ ընդհանրապես ոչ մի բան չի պատխան։ Եվ Եվրամիության մասին էլ ոչ մի բառ չի ասի։ Միթե այդ Եվրամիությունն է նրան դրդել գողանալու։ Անկասկած, ուրեմն ինֆորմացիոն պատերազմը այսօրվա մարդկության բաղկացուցիչ հանգամանքն է, եւ առաջինը ինչին դա ուղղված է, դա արժեհամակարգին։ Այդ բազի վարորդը, ես կարծում եմ, որ ուղիղ 25 տարի առաջ իր բազի աշխատած փողերի մի մասը ուղարկում էր երևի թե կամ զենք գնելուն, կամ ինչ-որ մեկին օգնելուն եւ այլն։ Եվ մտքով չէր անցնի, որ նա ուրեմն այդ բազը պետք է վերացի այսպես ոսկեզոծված բազի, որպեսզի որպես հուշարձան դնի գլխին եւ մանգա։ Բայց մենք նրան ներշնչեցինք այդ բանը։ Ինչ որ մի պահ, դա 90-ականների երևի սկիզբն էր, մենք որոշեցինք, որ պետք չի նոր հեծանիվ հորինենք, քաղաքակիրթ աշխարհը ինչ որ ստեղծել է, ուրեմն դա պետք է կրկնենք։ Մինչդեռ մենք սխալվեցինք մի բանում, դա արդեն հերացող քաղաքակիրթի աշխարհի իրոք, բայց հերացող տարբերակն էր։ Մարդկությունը նոր որոնումների մեջ էր, եւ մենք փոխանակ ստեղծեինք այն, ինչը մեր այն օրվա վիճակից ավելի բարձր է, մենք իջանք սարսափելիցած, ուղղակի գահավիժեցինք դեպի անդունդ, վերցնելով այդ տարբերակը։ Հասկանալի է։ Հիմա այս օրերին, ուրեմն Հայաստան են գալիս Պատրուշևը, Բորդյուժան, դուք պետք է որ գոհ լինեք, չէ, այս այցերից, այն առումով, որ մենք կարծես թե Ռուսաստանի հետ շարունակում ենք լավ հարաբերություններ պահպանել։ Դուք գիտեք, ուրեմն Ռուսաստանը ես միշտ բաժանել եմ երկու մասի, ընթացիկ և հավերժ Ռուսաստանի։ Ուրեմն ընթացիկ Ռուսաստանը էապես չի տարբերվում ուրիշ երկրներից, մի հանգամանք կա նրա մեջ դրական մեզ համար, ասացի, դա անվտանգության հետ կապված։ Եվ վերջի 20 տարին դա կարևորագույն հանգամանք է, բայց սա պետք է իմանանք, որտեվ հիմա ամեն ինչ տակնու վրա է աշխարհում, մեր տարածաշրջանում հատկապես, եւ այստեղ երաշխավորված անվտանգության համակարգ ունենալը ռազմական երաշխավորված իհարկե պայմանական է, ինչպես ամեն ինչ է պայմանական այս աշխարհում, բայց համեմատած բոլոր մյուս հնարավոր ռեալ համակարգերի հետ դա մեզ համար շատ կարևոր է, բայց համար մեկ խնդիրը մեր ոչ թե բորձյուժաներն են, ոչ թե այնտեղ Օբամաները եւ այլ եւ այլ եւ այլ բաները, կարևորագույնը մեզ համար հիմա Հայաստանը վերականգնելն է։ Ուրեմն Հայաստանը վերականգնել այն ուժերով, որը մենք ստեղծել ենք որպես Եվրոմիության, Ատլանտյան քաղաքակրթության կամ կարևոր չի բորձյուժաների եւ այլի ուրեմն շարունակություն եւ հավելում, դա անիմաստ է։ Դա մեր քաղաքական դաշտն է, մեր պետական դաշտն է, այդ դաշտը ի վիճակի չի որևէ բան անի։ Կարող է շատ խելացի, շատ լավ մարդիկ են, հենց որ գտնվեց ելքը, իրենք շատ օգտակար լինեն, որտեղ կյանքի փորձ ունեն, քաղաքական փորձ եւ այլ եւ այլ, բայց իրենք ի վիճակի չեն ինքնուրույն այդ արժեհամակարգից դուրս գալ եւ սկսել ստեղծել այլ աշխարհ։ Իսկ այսօր, ասում եմ, մարդկության մեջ կամ այդ ուրեմն ելքը կգտնվի, կամ մարդկությունը կոչացնի ինքը իրեն կամ եւ մոլորակը։ Այսպեսի արդյունքում դրա վերաբերյալ վերջին հարցը կտամ, բայց դրանից առաջ դուք ասում եք տարածաշրջան, իսկապես հա ինչ է կատարում Թուրքիայում, անհանգիստ է, Սիրիայում անհանգիստ է, Իրանում իշխանություն փոխվեց եւ այլն։ Մեր իշխանություն, մեր քաղաքական էլիտը անհաղորդ է այդ ամեն ինչին, եւ նրանք ոնց որ թե Ալֆա Ցենտավրա այդ մոլորակի վրա է տեղի ունենում, ոչ թե մեր անմիջական հարևանները։ Նախ ինչի համար է հենց մեր տարածաշրջանը տակնու վրա լինում, եւ ինչի համար են այնքան անտարբեր մեր, այսպես ասած, էլիտայի ներկայացուցիչները։ Ուրեմն դուք արդեն պատասխանեցիք ձեր հարցին, ձեր հարցով հենց, այսպես ասած, էլիտային։ Ուրեմն էլիտա համարը զուտ նրանց, ով ինչ որ կյանքի հանգամանքներով հայտնվել են իշխանական կամ ֆինանսական լծակների մոտ, դա անհետացում է, հատկապես այսօրվա վիճակում, երբ որ աշխարհում դրանք գործիքներ են ժողովրդներին շահագործելու, նրանց երկրները վերացնելու համար։ Այսինքն նվիրյալը փողին եւ իշխանությանը այսօր, ասում եմ, գործակալի դիվերսանտից ամեն ինչից ավելի վտանգավոր է, որտեւ նա դեռ պետք է հանձնարարական ստանա եւ մի քիչ էլ վախենա, որ կբացահայտվի։ Սա անկեղծ ավելի է երկիրը, ոչ մի հանձնարարական իրեն պետք չի, այնպես որ անհավոր չեն, ոչ էլ Ալֆա Ցենտրալը։ Նրանք գտնվում են այսօրվա ընթացիկ Հայաստանում, որը ուրեմն իրական Հայաստանի հետ ոչ մի կապ չունի, եւ բայց նրանք ապրում են ներքանքով, որտեղ ուրիշ բան չկա, նրանք մեղավորները չեն, նրանք երևի առաջի զոհերն են, չնայած դժվար է ոսկե բազով մարդուն զոհ համարել, բայց այդպես է։
Հիմա ինչ վերաբերում է տարածաշրջանին, ինչու է այդպիսի իրավիճակ։ Ուրեմն այստեղ երևի թե մի քանի հանգամանքներ կան։ Ես ուրեմն շեշտադրում անեմ երևի այն հանգամանքի վրա, որը մինչև այսօր չի դիտարկվել, քիչ է խոսում դրանից։ Բոլոր դեպքերում այդ արևմտյան քաղաքակրթության հերացող համակարգի համար, ես ասի փողի համակարգի համար, հնարավոր այսպես մարտահրավերը նետող ուժերից մեկը Իսլամն է, Իսլամի աշխարհը։ Այդտեղ արաբական համակարգն է շատ ուժեղ, բայց ուրիշ համակարգեր էլ կան։ Հիմա այդ Իսլամի աշխարհը աշխարհակահական շատ կարևոր նշանակություններ ունի կապված նավթի եւ այլ բաների հետ, այդ երկուսը համադրվել է։ Բայց Իսլամի աշխարհում այսպիսի հանգամանք կա, նրանք մի կողմից շատ վտանգավոր են, որովհետեւ կարծես թե դիմակայելով ասում են ոչ մի զարգացում, այսինքն կյանքը կաղնացնենք, որպեսզի կյանքը չփչանա։ Սա շատ ռեակցիոն եւ շատ վատ սկզբունք է մարդկության դեմ աշխատող։ Բայց մյուս ռեակցիոն սկզբունքը բերում է արևմուտքը, որը բերում է մոդեռնիզացման այն համակարգը, որը ոչնչացնում է իրենց երկրները, իրենց ժողովուրդներին, իրենց ինքնությունը։ Նրանք ապստամբում են դրա դեմ։ Հիմա եթե ապստամբելու հետ մեկտեղ նրանք, ինչպես օրինակ Իրանն է, փորձում է գտնել զարգացման ուղին, սա արդեն ընդհանուր առմամբ դրական միտում է, չնայած կարող են ժամանակավոր անհաջողություններ ունենան։ Երբ որ դա չեն անում եւ մեկին հակադրում են մյուսը, ապա խնդրեմ են դառնում եւ մարդկության համար։ Բոլոր դեպքերում ուրեմն սա է հանգամանքները եւ այստեղ մի կարեւոր գործիք կա պատերազմի, դա պետք է հաշվի առնենք եւ մեզ մոտ։ Արևմուտքը ոչ մի երկրում չի թողնում անձնավորություն կամ անձերի մի խումբ, որը իզորու է մեծ հեղինակություն ունի եւ իզորու է համախմբել իր մեջ ժողովրդին եւ երկիրը եւ տանի առաջ։ Ուրեմն ինչքան էլ նույնիսկ արևմտամետ եթե լինեն, ինչպես ցույց է տալիս օրինակ Թուրքիայի օրինակը, եթե այդ օրինակ Էրդողանը բոլոր դեպքերում իր երկրի համար դրական երևույթ է, նա 20 տարի է, ներկայացնում 10 տարի է մեծ տեմպերով Թուրքիան առաջ է տանում, բայց նա ունի եւս 100 Էրդողաններ, որոնք իրար հավասար լինեն։ Արևմուտքը միշտ ձգտում է այդ երկրներում այդպիսի ստեղծել, ինչպես Մուրսին է Եգիպտոսում, նա ոչ մի բան է, այդպիսի 100 ոչ մի բան էլ շրջապատում կա, Լիբիայում հիմա ոչ մի բան է, Իրաքում նույնպես չկա այդպիսի կենտրոն, որը ակնհայտ հեղինակություն ունի ամբողջականացնող։ Նրանք այդ բաները վերացնում են, որպեսզի կառավարելությունը ուժեղացնեն, այսպիսի խնդիր։ Հա, վերջին հարցը, կա այդպիսի քաղաքական ուժ նախախորհրդարան, որի ներկայացուցիչները այս ստուդիայում եւ ընդհանրապես նրանք ասում են, որ հիմնական սխալը 88-90 թվականներին էր, որովհետև Ղարաբաղ կոմիտեն, որը հենց Ղարաբաղով էր զբաղվում, այսինքն Ղարաբաղի անունով էր, այսինքն դուք եւ մենք ձեր ղեկավարությամբ, մենք չունեինք ապագա պետության տեսլական, այսինքն մենք չէինք դրել խնդիր, թե ինչպիսի պետություն ենք մենք կառուցել, մենք Ղարաբաղի ազատագրման եւ այլն, այնտենց ինչ որ ժողովրդավարության համար պայքարում ենք, բայց չունեինք տեսլականը։ Դուք ընդունում եք այդ կշտամբանքը, թե չէ։ Նու միակ այսպես ուղումով, որ չունեինք, դա ակնհայտ է, եւ ոչ թե պետության, դա շատ ավելի այսպես փոքր նպատակ է։ Մենք ամբողջական չունենք հայ մարդուով է, Հայաստանը ինչ է, որտեղ Հայաստանը առաջին երկիր է, հետո պետություն։ Հայաստանը գոյություն ունեցել, երբ որ պետություն չի եղել, երբ որ կայսրության մեջ է եղել, եւ գոյություն հիմա գոյությունը վտանգում է պետությունը, այսօր պետությունը խժռում է երկիրը, խժռում է ժողովրդին։ Եվ ուրեմն սխալը ինչու՞ն է։ Նախորդ հարյուրամյակներին մենք իրոք պետք է կարողանայինք այդ բանը, այդ պատկերացումների ամբողջականությունը մշակել։ Մենք ունեցել ենք դա տարերայինորեն, ունեցել ենք տարբեր կետերում, բայց որպես ամբողջական համակարգ 88-ին էլ, հետո ես պարզեցի, որ շատ մարդիկ կային, որոնք այդ պատկերացումները ունեն, բայց որպես ամբողջական համակարգ, որը գործող լիներ, չկա, ինչպես չկա այսօր էլ։ Եվ հիմա, բայց մենք այդ պոտենցիալը ունենք, ուրեմն առաջի խնդիրը այսօր Հայաստանն է, որովհետև ուրիշ կետ մոլորակի վրա այսօր չկա, որ մեզ եւ մարդկության համար լինի փրկություն։ Ո՞վ է դառնալու այդ կետը, ոչ ոք չգիտի։ Ես նորից կրկնեմ այն թեզը, որ ոչ ոք չգիտեր, որ հռոմեական կայսրության մի խուլ, ուրեմն գավառում կծակի մի ուսմունք, որը 2000 տարի մարդկության համար կմնա այսպես լուսավորող, ուղին լուսավորող կետ։ Եվ դրա համար այսօր որտեղ է ծնվելու, ինչպես է լինելու, ոչ ոք չգիտի։ Ոչ, այսօր դեռ այդպիսի բան չկա։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանը շատ մեծ շանսեր ունի, որտեղ այստեղ հսկայական քանակով մարդիկ այդ բազի վարորդները հավաքվում են, եւ ոչ թե խոսում են բազի բենզինի մասին, այլ նույն հարցերի մասին, ինչ որ մենք ձեզ հետ խոսում ենք, եւ համարյա անարդյունք, որտեղ մենք չենք եզրակացան, բայց վարորդները կարող է եկել են, միգուցե իմաստունի նրանց էլ հարցնել։ Շնորհակալություն։
Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ Ղարաբաղ կոմիտեի անդամ Աշոտ Մանուչարյանը, մենք վաղը նորից կհանդիպենք, տեսություն։